Ես չեմ եղել երբեք գոռոզ, գոռոզներին չեմ ընդունում։ Չեմ ընդունում, երբ մարդն իրեն մեկ այլ մարդուց բարձր է դասում։ Սխալվողին հասկանում եմ, ես էլ ձեզ պես կատարյալ չեմ, բայց երբ սխալը չեն ընդունում, նմաններին չեմ ընդունում։ Չեմ ընդունում այն ընկերներին, ով ընկերոջը թողնում է գետնին, երբ հարկավոր է ընկերություն, օգնության ձեռք չեն էլ մեկնում։ Եթե մեկնում են, ապա մի խորթ ու անծանոթ թշնամու ձեռք, որից կառչել բարձրանալը առնվազն ստորանալ է։ Նմանատիպ ընկերները միշտ շրջում են պարզ ճակատով։ Ինձ կներեք, բայց թքում եմ նմանների պարզ ճակատին։ Չեմ ընդունում գնացողին, ուրացողին, մոռացողին, միայն իր ծառը ջրողին, ուրիշ ծառեր մանեկողին, որովհետև ես էլ ձեզ պես մոլորվել եմ ու սխալվել, բայց աշխարհում ոչ մի հոգու, իմ սրտով ոչ մեկին ես չեմ լքել։ Բայց աշխարհում չեմ ընդունում փառամոլին, անվերջ ամբոխ փնտրողներին, անհայտ անտակտ հայտնիներին, երգող պարող կապիկներին։ Չեմ ընդունում փառքի համար ուրիշի անկողին մտնողներին վաղվա օրը կշտացնելու համար, կամ անկողնուց փախչողներին, ես դրանց չեմ ընդունում։ Ցածր ճաշակ թելադրողին չեմ ընդունել ու չեմ ընդունում, որ ասում են, թե արվեստ է, երբ անսիրտը սեր է երգում, որ չտեսն է կյանք բացատրում, անհավատը քարոզ կարդում։ Նման կեղծ ու անարվեստ արտիստներին չեմ ընդունում։ Չեմ ընդունել ու չեմ ընդունում, երբ ամբոխում չկա անհատ ու քրիստոնյան չունի հավատ ու Աստծո անունով է երդվում։ Երբ ծիծաղում են ու լռում խոսում միայն պետքի համար, ասեք ինչպես ես ընդունեմ նման էժան գաղափար։ Չեմ ընդունում կիսատ սերը, երկմտանքը, կասկածանքը, երբ դավաճան է դառնում կինը կամ ամուսինն է ուրիշի գրկում, ու երբ մարդու սկզբունքները բարձր են նրա արժեքներից, երբ գողանում է մեծը փոքրից, երբ նա էժան է իր շորերից, երբ չափում են ու փորձում են, կարկոծում ու բամբասում են, իրենց կյանքը թողած քեզ են ճիշտը խրատում։ Չեմ ընդունել ու չեմ ընդունում, երբ անհաջողության վրա դիմակի տակից ժպտում են։ Իբր ինքս էլ եմ թերանում, երբ մեղքերս չեմ նկատում, մեղավորից չեմ ընդունում։ Ես սիրում եմ մարդկայինը, ճշմարիտն ու հասարակը։ Ես սիրում եմ իմ Աստծուն ու ամբողջ սրտով սիրողներին։ Սիրում եմ ես ներողներին, սրտում կռիվ անողներին, ու երբ հոգու խորքում բարին միշտ հաղթում է գոռոզ չարին։